Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը հոկտեմբերի 4-ին նամակներ է ուղարկել էլեկտրոմոբիլների լիցքավորմամբ զբաղվող կայանների սեփականատերերին, պահանջելով 3 օրվա ընթացքում դադարեցնել կայանների գործունեությունը, սպառնալով, որ հակառակ դեպքում իր կողմից կդադարեցվի այն տնտեսվարողների մատակարարվող էլեկտրաէներգիան, որոնց տարածքներում գործում են էլեկտրոմոբիլների լիցքավորման կայաններ։ Էկոքարս ընկերությունը, որը զբաղվում է նման ծառայություններ մատուցելով եւս, միջնորդավորված կերպով նամակ է ստացել։ Ընկերության տնօրեն Անահիտ Կալստյանն ասաց, որ նամակները ստացել են գործընկերները, որոնց տարածքներում տեղադրված են իրենց լիցքավորող սարքերը։ Հետից սպառնացել են, որ էլեկտրաէներգիայի մատակարարումը կդադարեցնեն, եթե ընկերությունները չդառնան բաժանորդ կամ ենթաբաժանորդ։ Հիմա կարծես է ինչ-որ հանդարտել եմ։ Այսպես բան չնանի։ Իսկ դուք ինչու չեք ուզում դառնալ ենթաբաժանորդ կամ բաժանորդ, ի՞նչն է խնդիրը։ Ոչ, որ մենք չենք ուզում։ Մենք կարծես ենք տվեք խեգամի ջանկետներ, որ ենթացում կարող են դառնալ, ինչու՞ ենք ասում, ինչ չի լինի, 3 օրվա ընթացքում պետք է մեր թղթերը ներկայացնեք։ Բայց մենք արդեն տեղեկով արդեն դիմել ենք ենթաբաժանորդ դառնալու համար, դա ժամանակատար պրոցես է, բավական երկար, մի երկու ամիս պետք է, որ 3 օրում անհնարներ է դա։ Էկոքար ՍՊ համահիմնադիր Հայկ Հարությունյանը դժվարացավ ներկայացնել, թե իրավական ինչ հիմնավորումներով է հեծը նման քայլի գնացել։ Ինչի են պահանջում մարդում, որը սեփականատերը ամտարածքի համոսանքի համաբոնենտա, ինչեն պահանջում, որ լրացուցիչ առանձին բաժանորդ դառնա, իմ համար անհասկանալի է։ Ինչքան պատկերացնում եմ, այնտեղ օրենքի մեջ բացեր կա, ու այդ բացերը, այսինքն երկակի մեկնաբանություն կարա լինի, ու դրա հիման վրա այդ նամակները գրել են, բայց ինչի են 2 տարի հետո եւ միանգամից 1 օրվա մեջ բոլոր տնտեսվարողների կամ 1-2 օրվա մեջ, հա, ասենք այդ հարցով դիմե, այդ հարցն է, հետո պիտի թե ինչու է դա։ Անահիտ Կալստյանն էլ նշեց, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն է միջամտել, գործընթացը կասեցվել է, կայանները կրկին միացվել են։ Իսկ իրենք օրենքի կամ պայմանագրի հղում են անում պահանջը ներկայացնելիս, ինչին են հղում անում։ Հա, ինչ-որ կետ են իրենք։ Թե ինչու է հեծը որոշել 3 տարի անց պահանջներ ներկայացնել տնտեսվարողներին, վերջիններս ունեն իրենց ենթադրությունները, սակայն չցանկացան բարձրաձայնել։ Բարք Աստծո, կան շատ լավ ճինովնիկներ, շատ լավ պետ ապարատում աշխատողներ, որոնք շատ լավ հասկանում են խնդիրը ինչու՞ն է, որ չի կարելի վերցնել ենթակառուցվածքը, որը որ ընդ որում ամենամեծն է Ուկրաինայից հետո բոլոր Սենգե երկրներում, եթե տոկոսային, հա, հարաբերությամբ հաշվես, ամենախիտ ենթակառուցվածքն է Հայաստանում արդեն, չի կարելի վերցնել բոլոր էլեկտրոմոբիլիստերին, ասենք ինչ-ինչ պատճառներով, կարևոր չէ պատճառները, ինչա կամ օրենքով դա արտարածված է թե չէ, 1-2 օրում անջատել ենթակառուցվածք, նույն բանը ոչ թե խոսանք անջատես կամ գազը կամ ջուրը։ Հետի պահանջները իրականացնելը ըստ Էկոքարս ընկերության տնօրենի լրացուցիչ ֆինանսական ծառայաբերանվածություն կավելացնի իրենց վրա, իսկ Հայկ Հարությունյանը դժվարացավ պատասխանել այդ հարցին։ Նոտարական պայմանագիր ունեն, չափագրություններ ունեն, պատասխանի վկայական լինի, որ մենք այդտեղ ենք վարձատանում, իրար մեջ ասենք օրինակ 10 կամ 15 հետ պայմանավորվածություն ունենք, իրար հետ պայմանագիր ունենք, որ իրար մեջ տեղ են հատկացնում, և այդ ամեն ինչը արվել է այդպես 3 տարի շարունակ։ Նա անկարտակի պետք է որ պետք է մենք նոտարական ունենք պայմանագիրը, որը դրացուցի ամեն ինչ դեպի համար Թիմ Էներջի ընկերությունից էլ մեզ ասացին, որ այս պահին ծառայությունը գործում է։ Ծառայությունը գործում է այս պահին, և չունենք այդպիսի նամակ կամ SMS, որ չի գործել ծառայությունը։ Հա, դա ընկերությունից նամակ չունեք, իսկ հետից ունեք նամակ, այդպիսի պահանջ կամ այդպիսի բան ստացել եք։ Ես դրա մասին տեղեկատվություն չունեմ, որ կարողանամ ձեզ տրամադրել։ Էկոքարս ընկերության համահիմնադիր Հայկ Հարությունյանը ևս նշեց, որ իրավիճակին միջամտել են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից, նշեց, որ Սեդա Շահինյանն է զբաղվել խնդրով։ Իրան հատուկ շնորհակալություն թեմայի մեջ լինելու և պրոֆեսիոնալ ուրեմն մոտեցում ցուցաբերելու համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի իրավաբան անդամ Սեդա Շահինյանը մեզ այդ զրույցում նշեց, որ հեծի կոմից օրենսդրության, մասնավորապես հանձնաժողովի իրավական ակտերի որոշակի տարակերպ մեկնաբանման արդյունքում իրենց կոմից դադարեցման պահանջներ ներկայացվել սպառողներին։ Փոքր
լինում էր այն սարողների մասին, որոնք որ իրենց տարածքները որոշակի պայմանագրերով արտակալական կար այլ դիմումներով տվել են ձեր կողմից նշված էլեկտրական էլեկտրոմոբիլների ծախսատերերին կամ ծիծկավորման կայանների աշխատողներին, եւ եթե որոշակի օրենսդրության տարակետ մեկնաբանությունների արդյունքում իրենք եկել են այդ հետեւության, դե բնականաբար շուկայի դասակները մեզ հասավ, մենք փորձեցինք դա օրենսդրության ժանակներում հաստանալ, այդ պահին գործող կարգավորումները ասում են, որ այն դիտքավորման կայանները, որոնք տեղակայված են կոնկրետ սարողների սարման համակարգերի տարածքում, դրանք ենթակա չեն Սպառման համակարգերի տարածքներին հանդիսանում այն ընկերությունները, որոնք դիմել են հեցին, միացրել են իրենց սպառման համակարգը էլեկտրացանցին, վճարել միացման վճար և որոշակի հզորությամբ հոսանքի մատակարարում են ստանում։ Օրինակ, շատ պատկերավոր, Երևան Սիթին դիմել է Հայաստան էլեկտրական ցանցերին, միացրել է իր սպառման համակարգը էլեկտրական ցանցին, վճարել է միացման վճար և որոշակի հզորությամբ էլեկտրամատակարարման պայմանագրի շրջանակում հոսանքի մատակարարում է ստանում։ Եթե այդ էլեկտրալիտքավորման կայանը, օրինակ, տեղակայված է Երևան Սիթի սպառման համակարգի նմանում, այդ հաղթեյում, այսինքն այն վայրում, որտեղ որ ներառվում է Երևան Սիթի տարածքը էլեկտրամատակարարը, ուղղմամ եթե որևէ խնդիր չկա, Երևան Սիթին այդ տարածքը ինչ պայմանագրային հիմունքով որ վիճել կամ փոխանցել է այդ շահագործող լիտքավորման կայանը շահագործող ընկերությանը, այդտեղ իրենց իրավարարությունները կշարունակեն աշխատել։ Էլեկտրոմոբիլների լիտքավորման կայանները հաջողությամբ գործում են արդեն մի քանի տարի, և դա մինչև վերջերս որևէ հարց չի առաջացրել հեցի մոտ։ Սա կարող է պայմանավորված լինել, պատկերավոր ասած, նոր հանգամանքների իհայտ գալու հետ։ Ինչպիսին կարող են լինել այդ նոր հանգամանքները։ Ինչու հետին չեն խանգարում, օրինակ, խանութների մոտ, բոլորովին նույն սկզբունքով, այսինքն սպառողի սպառման համակարգից դուրս էլեկտրաէներգիա սպառող պահպաղակների սառնարանները, վճարման տերմինալները, լուսամփոփները եւ այլն։ Ըստ ենթադրությունների, հետի սեփականատեր հանդիսացող Տաշիր գրուպը, արտանագրելով էլեկտրոմոբիլների քանակի սրընթաց աճը Հայաստանում, որոշել էր դրանց լիցքավորման բիզնեսը մոնոպոլիզացնել։ Այդ նպատակով Հայաստանում գրանցվել է իր և ռուսական AFK համակարգի հետ փոխկապակցված մի ընկերություն, որը պատրաստվում է ներկրել էլեկտրոմոբիլների լիցքավորման կայանների խոշոր խմբականակ։ Դրանք, ըստ իրենց մտադրության, պետք է փոխարինեին այսօր տեղակայված և այլ սեփականատերերի պատկանող կայաններին։ Դրանով էլեկտրոմոբիլների լիցքավորումը որպես բիզնես կդառնար ըստ էության մեկ ընկերության մոնոպոլիա, այստեղից փխող բոլոր հետևանքներով։ Մասնավորապես, սկզբնական շրջանում լիցքավորման արժեքը չէր փոխվի, բայց հետագայում գինը կորոշվեր մոնոպոլիստի քմահաճույքով և ախորժակով։ Այդ փորձը մեր հասարակությունը ունեցել է դեռ ոչ վաղ անցյալում։